մեր հանրության մեջ կամ հանրության մեջ չէ, մամուլում գուցե, այդպիսին կալում կա, վայ լիջանը դիմում է միջազգային դատարան, վերջ, կորանք ազգովի, դիմում է, թող դիմի, այս բանը, որ վայ մեզ միջազգային դատարան են դիմել, ոնց է, դուք մեզնից չեք վախում, ոչ չենք վախում, դուք մեզնից պետք է վախենակ, եթե վախենալու բան կա, եւ ոչ թե մենք ձեզնից. Ամուրսարի հովինը մերանեմ, հանքինը մերանեմ, ոսնը մերանեմ, մեղան ոհնաշար, ճանինը մերանեմ, վախտինը մերանեմ, մեջքինը մերանեմ, չմի վերերից զանգել են, այդ քո ամբա, ճանինը մերանեմ, չլնի կրանտը պագել են, այդ քո անկրան, ճանինը մերանեմ. Ամուրսարը, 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 Ամուսարը, Ամուսար, Ամուսարը, Ամուսար, Ամուսար, Ամուսարի հովինը մերանեմ, հանքինը մերանեմ, ոսնը մերանեմ, մերան ոհնաշար, ճանինը մերանեմ, վախտինը մերանեմ, մեջքինը մերանեմ, չմի վերևից զանգել են, այդ քո ամբա, ճանինը մերանեմ, չլնի կրանտը պագել են, Vay kuan kran, çanı ne Müzikant çiz bakmel, politikan